Ձիակավությունը 4-ն է սահմանվել, առաջին դա Վանաձոր Ֆիալետովը նորեկազմի կառուցման խնդիրներն են։ Այս տարի մենք պետք է արդեն նախագծային աշխատանքները ավարտել, հասցնենք ավարտին և նաև սկսենք շինարարական աշխատանքների նախապատրաստական աշխատանքները։ Քանի որ Վանաձոր Ֆիալետովի մասին շատ ենք խոսել, եթե հասցեք ներածի չպատասխանեմ, մանրամասն չարադարանք։ Ասեմ նաև, որ երկաթգծի հետ կապված մենք հաստատել ենք կառավարությունը Զվարթնոց տրանսպորտային հանգույցի վերակառուցման խնդիրը, որտեղ պետք է կառուցվի երկաթգծ և նոր ճանապարհ։ Մեր և ամբողջ աշխատանքը պետք է իրականացվի ոչ պետական բյուջեի, այլ պետության մասնավոր համագործակցության շրջանակներում։ Մեր խնդրանքով օդանավակայանը արդեն կնքել է պայմանագիր, պատվիրելով նոր երկրագծի կառուցման խնդիրները, որով կիրականացվի նաև ուղևորափոխադրումների հարցը դեպի մետրոյի կայարան։ 60 աշխատանքային օրվա ընթացքում նախագիծը կավարտվի և սկսենք արդեն բանակցություններ կառուցման հետ կապված օդանավակայանի կոնցեսիոների և երկրագծի տնօրինության հետ։ Երկրորդ ուղղությունը դա մեր իրականացած մրցույթն է հյուսիսարև ճանապարհների, որը վերաբերվում է առաջերկրորդ տրանշտային մրցույթների ամփոփմանը։ Նախնական ամփոփումը իրականացվել ներկայացվել Ասիական բանկ, Ասիական բանկը առաջիկա, որերին կտայի կարծիքը մեր իրականացված գնահատման աշխատանքը, հիմա չնշել թե որ կազմակերպությունն է, և հաստատի պաշտոնական պաշտոնապես արդյունքը, և սկսվել է երրորդ տրանշի մրցույթի և շինարարական աշխատանքների նախապատրաստական փուլը։ Տրանշ 3 նախագիծը, որը իր մեջ ներառում է Փարինից դեպի Գյումրի հատվածը, նախագիծը արդեն պատրաստվել է։ Միաժամանակ նշենք հյուսիսարևի հետ կապված, որ բացի Ասիական բանկից մենք աշխատում ենք նաև այլ ֆինանսական կազմակերպությունների հետ, ամբողջական ծրագրի ֆինանսավորմամբ և նաև որոշակի հատվածում, ես դերևս դեկտեմբեր ամսին նշեցի, չենք բացառում, որ պետք է մասնավոր համագործակցության շրջանակներում ևս որոշակի հատված ներգրավի ամբողջ մայրուղու կառուցման աշխատանքների ավարտին հասնելության։ Այսինքն մենք նախատեսում ենք նաև այս տարի ունենալ ամբողջական ֆինանսական ռեսուրսների հարցը լուծել և ամբողջական նախագիծ ունենալ Բավրայից մինչև Մեղրի նկած հատվածում։ Մենք այսօր գիտենք, որ մենք առաջ երկրորդ և երրորդ տրանշների հարցը լուծել ենք։ Հնարություն մենք նախատեսում ենք սկսել ապրիլ ամսից, հիմա ապրիլի որ դեկադից կապված նաև շինարարի կազմակերպչական աշխատանքից, գնա 6 ընկերություն մասնակցել էր, բոլորի տվյալները գնահատել, ուղարկել են Ասիական բանկի համաձայնությամբ։ Դա գործընթացը, որ պետք է իրականացվի։ Ասիական բանկը համաձայնություն տալուց հետո մեր գնահատման աշխատանքների վերաբերյալ կմտնենք կառավարություն, քանի որ դա 3 միլիոնից ավելի գումարի մասնակցելու կրում, կհաստատի կառավարություն, կգեք պայմանագիր և սկսենք։ Այդ բոլորը նախատեսում ենք ապրիլ ամսին։ Ասեմ նաև, որ դա վերաբերվելու է առաջին երկրորդ տրանշներին, այսինքն Երևան աշտարակ, աշտարակ Թալին և Երևան դեպի Արարատ ուղղությամբ 2 ուղղությամբ։ Երրորդ գերակա խնդիրը դա մեզ մոտ ավտոկայանի վարձակալության կամ կոնցեսիոն կառավարման հանձնման խնդիրը։ Մենք ունենք 4 ավտոկայան, ունենք 23 ավտոկայան և որոշակի քանակությամբ նաև երթակարգավորման կետեր։ Տնտեսությունը ամբողջությամբ դուք գիտեք, որ հատուկ անհրադարձի երկրից չի, բավական վատ վիճակում է գտնվում մեր ավտոկայանների վիճակը, ինչպես նաև տրանսպորտի կազմակերպման ավտոկայաններից և սպասարկման խնդիրներից։ Բավական զգալի ներդրումների անհրաժեշտություն կա, և դա է պատճառը, որ ցանկություն կա հայտարարել մրցույթ, գտնել նոր ընկերություն, որը ամբողջական գործի բաժնի տոմսերը կամ կոնցեսիոն կառավարման կամ վարձակալության, որտեղ կներծրակում ներառված կնեն այն խնդիրները, որ էապես կփոխի մեր մոտ ավտոկայանային տնտեսության վիճակը և տրանսպորտի խնդիրները։ Սահմանել որոնք են խնդիրները, դա 4 հիմնական խնդիրներ են, դա տնտեսության արդիականացում, ժամանակակից տեխնոլոգիաների ներդրում, սկսած սպասարկման խնդիրներից, վերջացած տոմսերի ձեռքբերման իրացման խնդիրները, դա կադրերի վերապատրաստման խնդիրները և վերջինը ամբողջ մեր տրանսպորտային ցանցի կառավարման խնդիրը, այսինքն նախարարությունը կհաստատի և նոր
ընկերություն իրականացնում բոլոր տեսակի տրանսպորտի ներկայացվող պահանջներով ժամանակակից տրանսպորտային խնդիրների կարգավորման ամբողջական ծրագիր։ Եվ վերջին գերակայությունը, որ մենք հաստատել ենք, դա վերաբերում է մեր թվայնացման խնդրին կապված հեռուստատեսության հեռարձակման խնդրին։ Այստեղ ևս սահմանել ենք բոլոր այն խնդիրները, որ ցանկություն ենք իրականացնել։ Ներկայումս քննարկում ենք երկու ուղղությամբ, ինչպիսի մրցույթ կազմակերպենք, այսինքն մենք ունենք կառավարության կողմից հաստատված ծրագիր, առաջին տարբերակով դնում ենք ծրագիր, ասում ենք ով ամենաէժան գնով իրականացնի մեր ֆինանսական խնդիրները, և երկրորդը ով կբերի լավ առաջարկ մեր ֆինանսական խնդիրները իրականացնելու համար, բնականաբար նաև իրենց ցանկություններն ու պահանջը ֆինանսականից հետո ցանցը շահագործելու, ինչպես նաև ֆինանսական միջոցների վերաբերյալ խնդիր։